նիստի վարողի իրավունքով։ Խնդրում եմ ներկայացնել, մենք բազմիցս քննարկել ենք այս հարցը եւ շատ կարեւոր է Հայաստանում ֆինանսական համակարգի կայունության տեսանկյունից, ինչպես նաեւ տնտեսական զարգացման եւ բազմաթիվ ռիսկերի կառավարման տեսանկյունից այս օրինագծի ընդունումը։ Մենք քննարկել ենք այն մասին, որ ըստ էության բոլոր կողմերը, այդվում պետությունը եւ բանկերը, պետք է այս ստեղծված իրավիճակի հետևանքները իրենց վրա կրեն, եւ կխնդրեմ այս համատեքստում պատասխանել այն հարցին, թե բանկային համակարգի պատասխանատվությունը ինչպես է արձանագրվում տվյալ օրենսգրքում եւ որոնք են այն պարտավորությունները, որոնք նրանք ստանձնում են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Աշակյան։ Ինչպես ճիշտ նշեցիք, ստեղծված իրավիճակը պետք է հանգուցալուծվի եւ կառավարությունը իր պատրաստակամությունն է հայտնել իր վրա վերցնել բեռի մեծ մասը եւ սրա հետեւանքով վերակառուցվում է, այսինքն զիջվում է պարտավորության նկատմամբ իրավունքների մի մաս, ամբողջ մասը կառավարությանը, եւ դրա փոխարեն բանկային համակարգը ստանում է պետական գանձապետական պարտատոմսեր, որոնք շուկայում փոխանակման եւ գործարքների ենթակա մեր շուկայական ստանդարտ գործիքն է լինելու, 10 տարանոց պարտատոմսեր են լինելու, եւ այստեղ ուղղակի մենք մեղմում ենք այն ռիսկը, որոնք բանկերը այլ պայմաններում պետք է գրեին, որովհետեւ Լեռնային Ղարաբաղի կառավարությունը այլևս կամ այն տնտեսվարող սուբյեկտները, ում նկատմամբ կային պահանջներ, այլևս չեն կարողանալու այդ պահանջները սպասարկել։ Հուսով եմ պատասխանեցի ձեր հարցին։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, ես նաև որպես արձագանք ցանկանում եմ, այս արձագանքը իհարկե մեծապես ձեզ չի ուղված, բայց նաև ֆինանսների նախարարությանը, մենք նաև ունենք մոտեցում, որ ծախսված միջոցները, այդ մեխանիզմները, որոնցով որ ծախսվել են Լեռնային Ղարաբաղում, մտահոգություններ կան, որոնց դրանց, որ դրանց մի մասը կարող են այլ նպատակներով ծախսված լինել, մասնավորապես Հայաստանում կամ արտերկրում, եւ այս առումով ես նաեւ ցանկանում եմ իրավապահ համակարգի ուշադրությունը գրավել եւ խնդրել, որպիսի այն մեխանիզմները, որոնք որ դրված են, թույլ են տալիս ընթացս ունենալ ուսումնասիրություններ եւ նման բացահայտված դեպքերը հոգուտ Հայաստանի Հանրապետության նույնպես պիտի գանձվեն, բռնագանձվեն եւ օգտագործվեն հոգուտ Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։ Պարոն Աշակյան, ճիշտ եք, եւ այս օրենքի նախագիծը հենց դա էլ նախատեսում է, որ ամբողջ պարտավորության գումարի, այսինքն 315 միլիարդ դրամի նկատմամբ, Հայաստանի Հանրապետությունը ստանում է դրա իրավունքը, այսինքն իրավունքները, պահանջի իրավունքները զիջվում են Հայաստանի Հանրապետությանը, եւ մենք կարողանալու ենք հետագայում գնալ այդ գումարների հետևից, եւ եթե բացահայտվեն որոշակի խնդրահարույց դեպքեր, ապա այդ մենք կարողանանք այդ գումարների պահանջներ կայացնել։ Շնորհակալություն։